Ազգային ժողովի դեկտեմբերի 6-ի հերթական նիստին ՀՊԱ-ական падգամավոր Մարիա Կարապետյանը հարց ուղեց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահի թեկնածու Հայկուհի Հարությունյանին։ Տիկին Հարությունյան, արդյոք դուք երբևէ միջազգային որևէ կազմակերպությանը ասել եք, որ այդ կազմակերպության կամ նրա առանձին ծրագրի հետ չեք համագործակցի, եթե այդ կազմակերպությունը շարունակի աշխատել հայաստանյան փորձագետի հետ։ Եթե այս հարցի պատասխանը այո է, արդյոք սա տեղի ունեցել միայն մեկ փորձագետի առնչությամբ, թե մեկից ավել դեպքերում։ Շնորհակալ եմ։ Ինչինի պատասխան Հարությունյանը շեշտեց, որ եթե հարցը հնչեցվում է հանրային հարթակից եւ որպիսի միջազգային կազմակերպությունները իրենց վերագրելիության խնդիր չբարձրացնեն, պետք է խնդրի, որ հստակ նշեն, թե որ կազմակերպության մասին է խոսքը։ Կարապետյանը իր վրա պատասխանատվություն վերցնելով նշեց, որ դա USAID կազմակերպության հիմնական ֆինանսավորումից ճյուղավորվող մեկ այլ կազմակերպության ֆինանսավորման մասին է։ Փաստացի Կարապետյանի խոսքով ստացվում է, որ Հարությունյանը շփվել է օտարերկրացիների հետ եւ նրանց ասել է, որ եթե ինչ-որ X փորձագետը աշխատի իրենց մոտ, ապա կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը կդադարեցնի համագործակցությունը կամ այդ կազմակերպության հետ կամ դրա առանձին նախագծի։ Շնորհակալություն ճշգրտման համար, որպեսզի նաև իմ պատասխանի մեջ սխալ տեղեկություններ չօգտագործեմ։ Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների զարգացման ծրագրի մեջ արկա համաձայնության շնորհիվ հանձնաժողովը սկսել է համագործակցությամբ իրականացնել Հայաստանում բարեվարկության խթանում ծրագիրը, որը իրականացման տեսանկյունից վերապահվել է ամերիկյան Dexolain կազմակերպությանը սկզբում, որը հետո վերավաճառվել է կամ գուցե մանրամասները սխալ եմ ասում, հետո արդեն դարձել է Dexis կազմակերպության իրականացման առարկա։ Ասաց Հարությունյանը, ապա նշեց, որ փորձագետների հետ, եթե եղել են խնդիրներ, ապա դրանք լուծվել են միմյային քննարկման եղանակով, ֆինանսավորվող կազմակերպության մասնակցությամբ։ Խոսակցությանը միջամտելով ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանը նիստ վարողի իրավունքով որոշեց ավելի տնավարի հարց ուղղել Հայկուհի Հարությունյանին։ Ավելի ժողովրդական, ավելի պարզ լեզվով կրկնել Տիկին Կարապետյանի հարցը։ Եղել է դեպք, որ դուք զանգարել եք ինչ-որ կամ ինչ-որ ձևով խոսել եք կամ ինչ-որ ձևով հաղորդակցվելով ասել եք, եթե այս մարդը ստեղ աշխատի, մենք ձեր հետ չենք աշխատի։ Կարճ, կոնկրետ, այո թե ոչ։ Այո թե ոչ։ Սիմոնյանի բազմաթիվ հարցուփորձերին խճճող ու ճնշող հարցերին ի պատասխան Հարությունյանը կրկնում էր մեկ բան. Նման ձևակերպում չի եղել։ Ժողովուրդ օրաթերթը փորձեց ճշտել, թե ով է եղել այդ փորձագետը, որի իրավունքները ԿՊԱ-ականները հրապարակավ պաշտպանում էին ճնշելով կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախկին նախագահին։ Մեր իրազեկ աղբյուրները փոխանցեցին, որ հայաստանյան այդ փորձագետը իմ քայլը խմբակցության նախկին падգամավոր Համազասպ Դանիելյանն է։ Իրենց նախկին գործընկերոջ իրավունքներն էին հնարավոր ու անհնարին բոլոր ձևերով փորձում պաշտպանել ազգային ժողովի նախագահն ու Մարիա Կարապետյանը։ Ժողովուրդ օրաթերթը կապ հաստատեց Համազասպ Դանիելյանի հետ հասկանալու, թե ինչ է տեղի ունեցել իրականում, ինչու է Հայկուհի Հարությունյանը վետո դրել իր գործունեությանը, եւ արդյոք Համազասպ Դանիելյանը որպես անկախ փորձագետ հանդես չի եկել, այլ փորձել է բարեվարկության գործընթացի մեջ քաղաքական գիծ տանել կամ քաղաքական թելադրանքով բարեվարկության պրոցեսի մասնակցել եւ որոշ պաշտոնյաների կամ թեկնածուների մասով բարեվարկության գնահատականներ տալ քաղաքական թելադրանքով։ Դանիելյանը, լսելով մեր հարցի բովանդակության նախնական տեքստը, շնորհակալություն հայտնեց զանգի համար, ապա նշեց, որ զբաղված է եւ անջատեց հեռախոսը։